պարոն Մելիքյան, որպեսզի մեր մասնակիցները, համեցեք, համեցեք, պարոն Մելիքյան, դուք խոսելու իրավունք ունեք և պարտավոր եք նաև, որովհետև մեր Տավուշի բոլոր մշակութային միջոցառումների, դուք մոտեցեք ամբիոնին, ես երկու բառով ասեմ, հարգելի հայրենակիցներ, Խորանաշատ 800-ի կազմակերպման գործում ոչ միայն պարոն Դումանյանը, պարոն Պետրոսյանը, Սավոյան Գևորգը, պարոն Շահնազարյանը և էլի մարդիկ, այլ բոլորը, նույնիսկ ես ասեմ, որ պետական այդ աջակցությամբ, այդ մեծ ծրագրերով ինչ որ ասեցին, չեմ ուզում նորից անցնեմ, Տավուշի բոլոր գյուղերի մշակութային ներկայությունը այդ միջոցառմանը երկու օր շարունակ, դա ապահովել է պարոն Մելիքյանը առանց որևէ բանի, մենք ոչինչ չենք արել, ինքը այդ ամեն ինչը կազմակերպել արել և շնորհակալություն, և քանի որ ասեց, ես ուզեցի, որ այո, ճիշտ է, տիկին Պողոսյանը կների վերջին չագուչիրը, բայց ձեր որոշմամբ տենց եղավ էլի, որ Մելիքյանը եկավ։ Խնդրեմ։ Բարի ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Ինձ համար այսօր աննախադեպ է, որովհետև այս միության ժողովին առաջին անգամ եմ։ Հուսամ վերջինը չի լինի։ Շնորհավորում եմ բոլորիս հոբելյանական տոնի կապակցությամբ, շնորհավորում եմ Հարգարժան Պետրոսյան ձեզ այս բարդ պատասխանատու դերը ստանձնելու համար։ Շատ չեմ խոսի, որովհետև բոլորը բավականին խոսեցիք, տպավորված եմ բոլոր ելույթներից։ Հույս ունեմ, որ բոլորս ապրելով որտեղ էլ լինի, բոլորիս սիրտը կբաբախի մեր Տավուշ աշխարհում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, և ելույթներ և չկան։ Համեցեք։ Էլի ունենք ելույթ, որպեսզի մենք հասկանանք։ Հա։ Ուրեմն